Շնորհակալություն եմ, ուսումնեցիք մեր հրավերը, այսօրվա ասուլիսի հանդիպման նպատակն է, հայտնի է հացադուլի մեջ է արդեն քանի օր է, քանի օր հա, 19-ը, 19-ը, 23-ը, և մամունը արդիկ մտավորականներ, արվեստագետներ, հանային հնչեղություն են տվել այս հարցին, սոսեն հնչեցնում, որ առողջական վիճակն է շատ վատ է, նախ ինչի ասենք այս հանգրվանի գուզեի դրա մասին խոսել, հանգուցալուծում ունի ինչի տեսնում եւ իշխանությունը չի գնաց այս քայլը։ Չեն կարող նաեւ չհիշել, որ այսօր մարտի 1-ն է, հերթական մեր պատմության, հատկապես երրորդ հանրապետության պատմության ողբերգական օրերից մեկն է, եւ այսօրը մեկ անգամ էլ կարող ենք փաստել, որ երբ ժողովուրդը, հասարակությունը ճնշված է, սեղմված է, արդարություն չկա, օրենք չի գործում մեր երկրում կամ շատ ընտրովի է գործում, ապա ընդվզելու, ըմբոստանալու առիթը ժողովրդի համար շատ է, և ելք չի գտնում ժողովուրդը օրինական ընտրական ճանապարհով, ընտրության ճանապարհով իշխանությունը փոխել և իր վստահելի թիմին, խմբին, մարդկանց բերել իշխանության, ու դուրս է գալիս բողոքի ընդվզելում, ոստանալու տարբեր եղանակներով, ինչպես մարտի 1-ին եղավ, ինչպես եղավ հուլիսին, և որի հետևանքով, որի, ինչ ասեմ, չափազանց վտանգավոր հետևանքներից մեկն էր հացբերողին Արթուր Սարգսյանի երկրորդ անգամ կալանավորումներ։ Երբ դատախազությունը փորձում է հիմնավորել Արթուր Սարգսյանի ձերբակալությունը այս անգամ երկրորդ անգամ, ասում է, որ փաստորեն ըստ իրենց խախտել է Արթուրը ծանուցագրով իր ստորագրությամբ, չի ներկայացել, այո, չի ներկայացել, և խնդրեմ, երբ նման բան ես կարդում, դատախազության տարածած հաղորդագրություն ես կարդում, անմիջապես մեր մտքում գալիս են բազմաթիվ դեպքեր, երբ բացահայտ հանցագործը, բացահայտ օրինախախտը, և բոլորին մատնացույց են անում, բոլորը գիտեն, տեղն էլ գիտեն, իրեն էլ գիտեն, չափն էլ գիտեն, և այդ մարդը ազատության մեջ է ու շարունակում է իր անբարոյական, մեղմ եմ ասում անբարոյական ու հանցագործ գործունեությունը։ Հիմա այս դեպքում, երբ Արթուր Սարգսյանը հաց բերող այդ գեղեցիկ ածականը կրող մարդը, ով հաց բերողի հացի հետ կապված, ասոցացված անձ է, որը ինքնազոհության, չգիտեմ, այդ ոնց հաջողեց հաց տանել այդ մարդկանց, բանտարկվում է, այդ նշանակում է բոլոր այդ արժեքները, որ կապված են հաց բերելու է, հաց սրբություն, հաց գոյականի հետ, այս իշխանությունը ցեխոտում է, կեղտոտում է ու հերթական ընդվզման առիթ է տալիս։ Այսօր երիտասարդները, որ քանի երրորդ օրը արդեն նստացույց են անում, այս ցրտին իրենք էլ ուզում են ասել, որ մենք էլ ենք պատրաստ ինքնազոհության, որը շատ գնահատել է, բայց և վախենալու է։ Ես որպես մայր իրենց համար անհանգիստ եմ, և շատ շատերը, բայց այդ տղաները լսել անգամ չեն ուզում, մեջները աղջիկներ էլ կան։ Այսինքն ինչ է ուզում ասել իշխանությունը, ասում է, ընդվզեք, բոլորիդ կփակեմ, բանտ կբանտեմ, և գլուխս խաղաղ կապրեմ, չի փոխվել, ուզում եք ձեզ կոտորեք, սա չգիտեմ, ամեն ինչ, ամեն անուն կարել է դրել դրան, բացի նրանից իշխանություն, որին պիտի սատարի հասարակությունը ժողովուրդը, որը պիտի պաշտպան կանգնի ժողովրդին։
հա, ծուր հայրիների թագավորությունն է մեր մոտ։ Ես ինչ կասեմ, բնականաբար Արթուրին երկրորդ անգամ փակել ընտրությունների հետ կապ ունի, որովհետև նա որպես ակտիվ ֆիգուր և շատ գնահատված և սիրված ֆիգուր ըստ երևույթին վտանգ էր ներկայացնում իշխանությունների վերարտադրության պրոցեսի համար, բնականաբար նրան նորից որոշեցին մեկուսացնել և դրա համար էլ այս աստիճան անհաղորդ են ընդհանրապես որևիցե մի կարեկցանքի նշույլի չեն դրսևորում։ Բոլորը կարծես թե ինչ-որ մի օրենքի տարին են հետևում, որի վրա թքած են ունեցել միշտ իրենք, սա է։ Ինչ վերաբերում է այս զարգացումներին, Տիկին Բաքշյան, որ դուք ասեցիք, իմ կարծիքով մինչև մարտի 1-ը ամբողջությամբ չբացահայտվի, մենք ոչ մի անգամ ընտրություններ չենք կարող օկտեմբերի 27-ից մինչև չբացահայտվի, այո։ Իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, մարտի 1-ը, եթե որովհետև կեղծողը գիտի որ անպատիժն է, կկեղծի, գնդակահարողը գիտի որ անպատիժն է, կգնդակահարի, այսինքն մենք էլ նորից նույն տեղապտույտի մեջ ենք, այնպես որ մենք մտածելու շատ բան ունենք ազգովի, որովհետև սա ոչ մեզ ասազում, ընդհանրապես ոչ մի ժողովրդի չի սազում, առավել ևս մեզ, որ մենք հավակնում ենք իբր թե քաղաքակրթության ակունքների ազգ և այլն և այլն, և իրականում այդպես է եղել, բայց ուր ենք մենք եկել հասել։ Ինչ վերաբերում, ես երեք էր այդ կարծեմ կարդացի, որ Արթուրը եթե միայն հաց տանելն էր նրա միսիան, նա պետք է հացը տաներ և գնար։ Այո, ես էր եմ կարծացել, մենուայի ստատուսը, այո։ Ուրեմն, եթե մենուանա, մենուային ասեմ, ես Արթուրի հետ բավականին հանդիպումներ եմ ունեցել, նա ինձ ասեց, որ ուղղակի հրաշք էր, որ ես չզոհվեցի, որովհետև իմ վրա կրակում էին հետևից, ես հասա, ես ուզում էի թողնել դա և փախնել, բայց ես հասկացա, որ հնարավոր չի, ինձ կգնդակահարեն կամ ներսի տղաները, կամ դրսի ոստիկանները, դրա համար ասում է զուտ ինձ տղաները փակեցին այնտեղ, ու էլ դուրս գալու հնարավորություն էլ ես չունեի, սա այդ հարցի պատասխանը։ Ինչ վերաբերում է իր տեսակին Արթուրի, դա մարդու այն տեսակն է, որ խիզախության բարձրագույն դրսևորումներ ցույց տվեց և ցույց կտա, այնպես որ իր հացադուլը բան չի, զուտ ուշադրություն գրավելու հարց չի։ Ինչ հանգուցալվություն է տեսնում, ինչ ոչ կարող է ես պանել։ Ես շատ անհանգիստ եմ Արթուրի համար, որովհետև ասում եմ, նա մինչև վերջ գնացող տղա է և Աստված չանի այդ տղային մի բան պատահի, ես անձամբ կդառնամ նրան, այո, ես անձամբ կդառնանք։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ չենք եկել ընդամենը ներկայացնենք իրավիճակը, պիտի ասենք, որ տեսեք 27 պատգամավոր հանդես են եկել Արթուրի պաշտպանության կալանավորման այդ ինչը վերացնելու կոչով, մտավորականներ առանձին ստորագրահավաք են հավաք։ Հոգևոր Հայաստանը երկու անգամ։ Այո, այսինքն եթե ես բոլորին իշխանությունը անհաղորդ մնա, ձայն չհանի և չարձականքի, սա հրաշալի առիթ է, որ մեր ժողովուրդը գնա և համատարած ոչ ասի հանրապետական կուսակցությանը, իշխանությանը, չքվյարկի, դեմ քվյարկի, իրեն չընտրի, էլ ինչ է պետք մեր ժողովրդին համոզելու համար, որ այս իշխանությունը մարդատյած իշխանություն է, այլ կերպ չես կարող բնութագրել, չեմ ասկանում, իրենց դուր է գալիս ես ազականները, որ լսում է իրենց հասցեին, միթե չկա մեջները մեկը, որ ասի եկեք խելամիտ նստենք, մտացենք, եկեք տեսնենք ինչ է խախտել իրականում այս մարդը, այն ինչ որ դատախազություն է ասում, դա բոլորովին հիմնավոր չէ, չենք հավատում դրան, ուրեմն
Եթե հանկարծ մի բան պատահի Արթուրին, ինչ ա լինելու? Ազգովի խայտառակ ենք լինում, ամեն քայլափոխի, որ նոր չենք խայտառակ եղել, բայց հերթական անգամ ենք լինելու։ Մենք որպես շատ մարդասեր ազգ, խաղաղասեր, հա, հանդուրժող, չգիտեմ, համակերպով եւ այլն, այս բոլոր հատկանիշներով հանդերձ ցուցաբերում ենք այնպիսի մի գազանություն ընդհանրապես մեր ժողովրդի նկատմամբ, շատ ու դա բազմիցս մենք տեսել ենք եւ ականատես ենք եղել, թե ինչ վայրագություններով են մեր ժողովրդի հետ վարվել, չգիտեմ, խոսքի շանությունների մասին է, չէ՞, այո, այո, շատ բաթա գոնե գոնե չեմ կարծում, Արթուրը այն այն ֆիգուրն է, որ կարող է դրսում լինելով, չգիտեմ, կործանի այս իշխանություններին։ Ուրեմն վտանգ զգում են, է, երևի։ Վտանգը կա, հա, վտանգը կա, բայց եկեք վտանգ ամեն ինչ կոչ անենք, կոչ անենք, հա, պարոն Պետրոսյան, ասենք բոլոր դեպքերում իշխանությունը դուք եք, մեր հասարակությունը ձեր ձեռքին է նայում, և դուք այն քայլով, որով Արթուրին հանգիստ կթողնեք, վստահ եղեք, որ անձամբ ես կգնահատեմ, կասեմ, վեր կանգնեցիք վրեժի ոչ քրիստոնեական բանից, զգացմունքից, պետք է ես եկեղեցուն էլ կոչ կանեմ, ով իրենց մարդասիրությունը ցուցադրեն, ի վերջո չգիտեմ, այո, տեղին է կոչ անեն նաև ամենայն հայոց կաթողիկոսին, վեհապարտեր, խնդրում եմ, միջամտեք, խնդրում ենք, միջամտեք, և ձեր հայրական, այսպես ասած, խրատը բերեք այս իշխանություններին, որ այս մարդակյաց քայլերը չանեն, Արթուրին ազատեն, դրանով դուք իրենց վստահեցրեք, որ Աստծո լավան, որ կիչնի իրենց գլխին, մի քիչ կթուլանա, մի քիչ, չեմ ասում շատ, բարկության լավայի մասին է խոսքը։ Ինչ հարցեր ունեք? Մորացա, այո, ես մարդի մեկին կուզեի անդրադառնալ ավելի։ 9 տարի առաջ այսօր բոլորս հիշում ենք ինչ էր կատարվում Երևանում, և 10 մարդ զոհվեց, որոնց մեջ և անմեղ քաղաքացիներ, և զինվորական, և ոստիկանությունից, ու ամեն ինչ շատ պարզ է, փաստահավաք խումբը, մինչև ինչքան որ թույլ տվեցին աշխատել, բացահայտեց անուն առ անուն, կետ առ կետ, որտեղ ով ինչից է զոհվել, ու ոչ մեկը չկանգնեց դատարանի առաջ, պատասխանատվություն չկրեց, սա ամենա, ինչ ասեմ, ամենամեծ խարանն է, որ ունի գործող իշխանությունը, խարան, որը ուրիշ ինչ պիտի անի, ինչ քայլ պիտի անի, որ մաքրի վրայից այդ դաժանությունը, որ այդ օրը դրսևորվեց մեր ժողովրդի նկատմամբ, ու չի բացառվում, որ էլի լինելու են նման դեպքեր, եթե մեր հասարակությունը այս ընտրությունների ժամանակ հանրապետական կուսակցությանը իր ձայնը տա, և նրանք շատ որոշակի պատգամավորներով հանդեսնան ազգային ժողովում, ու էլի մեծամասնություն լինեն, իմա ժողովուրդ, ուրեմն մենք մեր ցամաքացը այսօրվանից սկսենք ուտել, եթե ունենանք։
Ես բացի Արթուրից կուզեի ներառության ուշադրությունը հրավիրել մյուս քաղաք բանտարկյալների ուղղությամբ, որովհետև սա շատ լուրջ իրավիճակ է ստեղծում. Ես այն օրը բավականին ինֆորմացիա էի նայում Սովետական Միության ժամանակաշրջանի մեր հայ քաղաք բանտարկյալները, բան եղել են 5 հոգի, մաքսիմում 6-7, հա, մեր մոտ հիմա մի քանի տասնյակ մարդիկ են գտնվում ճաղերի հետևում, ես կարծում եմ մենք ահազանգելու խնդիր ունենք, պետք է մեր ձայնը բարձրացնենք, որովհետև խղճի բանտարկյալներ անհարիր է, որ մենք ունենանք մեր երկրում, անհարիր է, եթե մենք ուզում ենք երկիր կառուցենք և եթե մեր վարչապետը կոչ է անում Սփյուռքին, թե եկեք, հասեք, ես անենք, են անենք, այս ամեն ինչը նախ պետք է լուծվի, որպեսզի և Սփյուռքը վստահություն ունենա մեր երկրի նկատմամբ և մեր պետության նկատմամբ, և էլ չեմ ասում ընտրազանգվածը, հա, որին զորով շահով կանչում ենք ընտրությունների, պետք է նրանց մոտ վստահություն անպայման սերմանել։ Ինչ նախադրյալներ կան հավանությունը անցկացվելու համար, և դուք ինչ եք ակնկալում։ Ես։ Եթե դուք եք Տիկին Բախշյան։ Տիկին Բախշյանը ավելի մոտ է կանգնած այդ ամենիցին։ Հերթական այս ընտրությունները հերթական պարակտումներ են առաջացնում անխուսափելի ընտրության գործընթացի հետ կապվում, բայց կա նաև մի նոր տեսակի պարակտում, երբ գյուղում, երեք ինձ պատմում էին, մի գյուղում 8-ը թեկնածու կա հանրապետական խուսակցությունից միայն, և այդ 8-ը թեկնածուի ընտանիքները ոնց են իրար դեմ լարվել, սա մի նոր տեսակի երևույթ է և շատ վտանգավոր երևույթ է, տա ասված, որ ամեն ինչ խաղաղ անցնի այս ընթացքում, ոչ մեկի մազը չծրվի, բայց ես մտավախություն ունեմ, ես վախ ունեմ ընտրությունների օրինական ընթացքի վերաբերյալ շատ լուրջ մտահոգություն ունեմ, որովհետև անձամբ ես որպես Մալաթյա Շենգավիթ համայնքում բանով ազատ դեմոկրատների վարկանիշային ցուցակում չեմ կարողանում շտաբ գտնել, չեմ կարողանում վարձով տրվող այդ շենքերում, ոչ, ազատ են, չեն տալիս, ասում են որ կուսակցությունն է, մեկին ասեցի ազատ դեմոկրատ, այսից է տովա, ասում եմ, դե են դիմությունը, չէ, ես հանրապետական եմ, ես երկու պարանի վրա չեմ խաղում, ասի ամբողջ Հայաստանը 12 պարանի վրա է խաղում, դու էլ երկուսի վրա խաղա, չէ, ասետ, ես ապարանցի եմ, խոսք եմ տվել, չեմ տա, այդ մեկ, մյուսը ասեց, չէ, հագուստի խանութ եմ բացում, հաստատ մոտակա մի ամսում չի բացելու, կոտորված ծախ, այն մեկ ասում է, մի ամսով չեմ տա, ասում եմ, այմար, պարապ է մի ամիս, ավելի լավ չի մի ամսով տաս, մի ամիս փոքրնա, չէ, մի խոսքով, առավոտը նորից պտտվել եմ, հնար չկա, այո, և սա, իհարկե, բա հարցնում էի, շատ նրբանկատ եք, ասում է, հարցնում է, որ կուսակցության շտաբը, ասում ես, մի անգամ ինձ ասմի չէ, ասեք հետո կտան դրանից հետո, կամ ասեք բհեք, կամ ասեք, ախր հանրապետականը տենց չի զանգում, ասում է, ճիշտ ասած չեմ տեսել, նրանցը չեմ տեսել, դե ամսի 6-ից կերևա, չգիտեմ, բայց բարգավաճը գիտեմ, հանրապետականը ունի, իսկ հայկական վերածնունդը չեմ տեսել,
չգիտեմ, դեռ չի երևում, բայց ուրեմն գիտեք ինչ եմ անելու, ես իշխանությանը ցույց եմ տալու ինչպես կարելի է, առանց շտաբի, առանց իրենց կեղտոտ քայլերի, մենք մեր գործը անելու ենք, և ժողովուրդը վստահ եմ, մեզ ավելի է վստահելու, հավատալու, քան այն շտաբներ ունեցողներին։ Ինչ անենք։ Բայց պարադոքսալ բան եք ասում, ժողովուրդը միշտ ընտրել է, և ոնց որ թե միշտ ընտրել է իր ուզածով, բայց արդյունքը միշտ եղել է հակառակը, այսինքն էլի կարող է ձեզ ընտրել, արդյունքը չունենաք։ Դե բացառված չի, իհարկե, մտահոգությունն էլ կա, կա, իհարկե, անցյալ 12 թվականի մեծամասնական ընտրության ժամանակ Քարոզարշավի առաջին օրը սոցիոլոգիական հարցում արեցի, հիմարի նման էլ փող ծախսեցի, հա, և վերջին օրը, վերջին օրը 47% ըստ սոցիոլոգիական հարցման, բայց ստացա 13.5%, այնպես որ ես այլևս ոչ մի սոցիոլոգի չեմ հավատում, ահա փողը չեմ ծախսելու, մի հատ բուկլետ կանենք և վերջ, բայց այն ամենայնիվ վստահենք մեր ժողովրդի ողջամտությանը, ինքը երբ ուշքի կգա, թափ կտա իրեն և կասի հերիք է, բոլ է, հերիք եղավ, բոլ եղավ, դու իշխանություն արժանի չես իմ ձայնին, ինքը չափազանց բարձր գնահատի իր ձայնը, էլի մեր հասարակության, մեր քաղաքացին դեռ չի հասկան, թե ինչքան կարևոր է, արժեք է իր ձայնը, երբ ինքը իր ձայնը տալիս է և այդ ձայնը ստացողը ընտրվում է օրինական ձևով, ինքը դառնում է զորավոր, որովհետև իր ընտրյալը հասկանում է, որ պիտի ծառայի, և ինքը ուզած ժամանակ գնալու է ասելու, հե, ես քեզ ընտրել եմ, ինչի՞ ծած։ Հողովերցեք եմ գնացեք ուզում եք ընտրեք չէ, կարդում դա ամբարյական մոտեցում է, այսինք դու ասում ես գնա այսպիսի ամբարյական բան արա, բայց ենց։ Ես դրան դեմ։ Ինչի այդպիսի մերժելի հայտարարություններ բան չեն, չում հատկապես ու ձայնը ծախել նշանակում է կեզ ծախես, արժանապատվություն չունենաս, ասես, որ եկեք իմ վրայից կատոկը դրեք, հավասարեցրեք գետնին։ Ժողովուրդ, շատ հետարքիր մի բան։ Շատ վատ է էլի։ Մի նկատառում ասեմ, բոլորդ էլ երևի թե գիտեք, որ մեր ազգը հայտնի է եղել, մեր ազգը հայտնի է եղել որպես շատ լուրջ կոմունիկացիոն ազգ, հա, տարբեր պետությունների, մայրցամակների և այլնի միջև առևտրական խոշոր աշխատանքներ կազմակերպող ազգ, դա նշանակում է, որ վայելել է մեծ վստահություն այդ գործի մեջ, դրա համար հաջողություն են արձանագրել։ Հիմա ես հարց եմ տալիս, ոնց է լինում, որ այդ հզոր ազգը այսօր դարձել է չարչի։ Այսկեր այդ հրաշալի որակները եկել հասել է արդեն ընտրակաշարքի մակարդակի, սա մեզ պատիվ չի բերում։ Ինձ թվում է դուք լրատվամիջոցներով շատ մեծ աշխատանք ունեք անելու, որ մարդուն բերեք արժանապատվության գիտակցմանը։ Հիշենք էլի, որ անցած սովետական ժամանակները ընդհանրապես ընտրություն չկար, և այդ մշակույթը 70 տարի ընդեղի դրվեց, հիմա էլ ասում են են ժամանակ ընդհանրապես չէին գնում, 99% գրում էին, արի հիմա էլ ծախ եմ ձայնս, բայց դա մարդուն դեֆորմացնելու ամենա կարճ ու հեշտ ճանապարհն է, մարդի ինքը իրեն չպտի հարգի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։